Կարում հարցի։ Պարոն Հովանեսյանը այս տարվա հունիսի 12-ին բյուջեի կատարողականի ժամանակ իր ելույթում առաջի ասել է, ցավալի է, երբ պետական բյուջեի կատարման քննարկումը, որը խիստ կոնկրետ է եւ այս օրեական եւ որը միտված է լավարկելու ներկայ եւ ապագայի քաղաքականությունները, լայն քննարկման չի արժանանում, իսկ ընդդիմությունը կամ չի կարողանում կամ չի ուզում մտնել կառուցողական քննադատության դաշտ եւ այլ։ Որքան հիշում եմ բյուջեի կատարողականի քննարկումը, առնվազն մեր հանձնաժողովում երեկոյան մինչև ժամը 8:30-ին նա տևել։ Եվ Բալիչում գրեթե մնացել ենք երկու դիմադիր պատգամավորը, պարոն Քոչարյանը, պարոն Հովանեսյանը չկար։ Ավանդաբար ինքը շատ կարճ ներկայացնում է եւ քննարկմանը չմասնակցում։ Խնդրում եմ ապահովել պարոն Հովանեսյանի ամբողջական մասնակցությունը այս քննարկմանը, որ վաղը բյուջեի ներկայացման ժամանակ իր ելույթում ասի, որ ընդդիմությունը չի ցանկանում, առողջական քննարկման չի մասնակցում կամ ընդհանրապես քննարկումների չի մասնակցում։ Ես կարծում եմ, պարոն Հովանեսյանը ձեր առաջարկը ընդունի եւ ծավալի աշխատանքի ամբողջ ծավալով մասնակցի։ Եսա պարոն։ Ես կարող եմ ավելին ասել, ես մինչեւ ձեր ասելը ընդունել եմ ձեր առաջարկը։ Եթե այլ հարցեր կան ֆինանսական մասով նախարարության, եթե ոչ, պարոն Հովանեսյան, դուք կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Քոչյան։ Հա, ես խոսեցինք կապիտալ ծախսերի եւ նրա կառուցվածքը թողում ենք, որպեսզի ներկայացնի Տիկին Սարգսյանը, թե դուք կասեք։ Ինչո՞ւ մի բառ ասեք ֆինանսական մասով, եկա Տիկին Սարգսյանը որ ներկայացնի, այնտեղ բացվածքը մենք կտանք, հասկանանք ծախսերը ինչքանով են նախատեսված ավելացված մասը դրանបាន։ Ես կարող եմ ըստ միջոցառումների ասել, բայց կարծում եմ Տիկին Սարգսյանը բովանդակային հարցին կանդրադառնա։ Պայմանավորվեցինք։ Որպեսի հետո Գեղամ Մանուկյանը մեր գործընկերը հարց չունենա, ինչու նախարարը չկա, ասեմ, որ նախարար Վայեղազանը գտնվում է կատարում, գործողման մեջ է եւ կարծում եմ գործողումը կտա շատ դրական արդյունքներ ոչ միայն հայ կատարական հարաբերությունը, նաեւ ոստիկանության այն խնդիրների, որոնք առնչվում կոնկրետ գործողման ծրագրի հետ։ Այդ այնպես չլինի, որ հետո Արամ Հովանեսյանի հետ կապված հարց տանք ու պարոն Ղազարյանը ասի, որ քաթարում է, էլի մամուլի հրապարակումները չեն կարդացել։ Հատկապես էս է մամուլի քարտուղարնա, թող միշտ եկածի մամուլում եղած հրապարակումները։ Շատ լավ, Տիկին Սարգսյանը տիրապետում է հարցերի ամբողջ ծավալին եւ երբեք առիջի տվե, որ դուք կասկածեք, որ որևէ հարցի հարց կմնա անպատասխան։ Տիկին Սարգսյան, խնդրում եմ, ես լավատեսությամբ սկսեմ։